պետք է ինտերնետ, պետք է խաղաղություն։ Եթե խաղաղություն չլինի, բացառված է, ինչ ուզում ենք անենք։ Մինչև այդ շենքը արդեն ես մի քիչ հեռվից եմ։ Օրինակ, Երևան կապան նորմալ հնարավորինս հաճախ չվերթները։ Օրինակ, ես իմ աշխատանքային գրաֆիկում, երբ որ այդ չվերթը կա եւ ես գնում եմ եւ օգտվում եմ դրանից, ես մեր գործընկերներին ասում եմ, մենք չենք գնահատում, որովհետեւ այս չվերթը որ կա, սա մարդու կյանքը փոխող բան է։ Հիմա ես նախորդ անգամ առավոտ վեր եմ կացել, զբոսնել եմ Երևան քաղաքում, սրճարան եմ մտել, սուրճ եմ խմել, նախաճաշել եմ, մեկնել եմ Կապան, մի քանի ժամ խորհրդակցություն եմ արել, քննարկում ենք ունեցել դեսպանների հավաքի ընթացքում, վերադարձել եմ եւ ճաշել եմ իմ ընտանիքի հետ եւ երեկոյան անցկացրել եմ հանգստի մեջ։ Հասկանում եք, այս նկարագրությունը ինքը հեղափոխական նկարագրություն է, որովհետև ես սովորաբար պետքա ժամ 6-ին շարժեի գնայի Կապան եւ ժամ 12-ին երևի կհասնեի հետ գալ, կամ պետքա գիշերեի եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն ես իմ կարծիքով հատկապես IT ոլորտը ինքը առանձին վերցրած միտեղ չի կարա գոյություն ունենա։ Նախ իր շուրջ պետքա հարմարավետություն ձևավորվի, պետքա նորմալ ճանապարհ լինի, պետքա չվերթ լինի, պետքա սրճարան լինի, պետքա սոցիալական շփման միջավայր լինի, որովհետև տեխնոլոգիական ոլորտի մարդը չի կարա առանց դրա։ Պետքա կապուչինո լինի, հասկանում եք, առանց կապուչինոյի չի կա։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում, առանց կապուչինոյի չի կարա, առանց կապուչինոյի, էսպրեսոյի, ամերիկանոյի չի կարա լինի բան, տեխնոլոգիական ոլորտ։ Ընդ որում ապարատը բավարար չի։ Պետքա տեղեր լինի, որտեղ մարդը լանչ անելու տեղ պետքա լինի։ Այսինքն նկատի ունեմ, մենք պետքա մտածենք էլի, եթե մենք ապագայի տրամաբանությամբ գնանք, դա չի լինի։ Այն մյուս տնտեսական ծրագրերը, որ մենք անում ենք հիմա, այդ բոլոր տնտեսական ծրագրերը իրանք այդ թվում տեխնոլոգիական ոլորտի զարգացմանն են բերում, որտեղ արդեն կա սպეციფիկա, պետքա հասկանանք հասունանա այս շենքի պահը։ Հիմա մենք կարանք տանենք մի հատ բան սարի վրա այս շենքից կառուցենք, չի ստացվի։ Այսինքն միջև է շենքը սովորական տնտեսությունը ենթակառուցվածքը համայնքը պետքա այնտեղ Թումո կենտրոն պետքա լինի, այնտեղ Կոաֆի սմարթ կենտրոն պետքա լինի, այնտեղ նորմալ դպրոց պետքա լինի, նորմալ մանկապարտեզ պետքա լինի, որը այսօր կառավարության ուշադրության կենտրոնում է։ Այս ինչ որ թվարկեցի, ամեն ինչը հիմա Կապանում կառուցվել է կամ կառուցվում է։